Վեճապի միջնակարգ դպրոցի ևս մեկ մասնաշենք այս ծմբրանը կջեռուցվի գազով։ Գեղարքունիքի մարզում անցկացվեց ասմունքի հանրապետական փառատոնի մարզային փուլը։ Գեղամաոր լրատվականն է եթերում այսօր 10 նոյեմբերի օրը 3:07, բարի երեկո։ Հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրների ծրագրով Լճաբ համայնքի միջնակարգ դպրոցում գազով կջեռուցվի ևս մեկ ուսումնական մասնաշենք։ Տնօրենության հավաստմամբ ջեռուցման նոր համակարգի գործարկմամբ անցյալում են մնացել այն դժվարությունները, որոնք առկա էին փայտով կամ հեղուկ վառելիքով ջեռուցելիս։ Եղարքունիքի մարզի Լճաբ համայնքի միջնակարգ դպրոցի ուսումնական մասնաշենքերից մեկը դեռ նախորդ ձմռան ջեռուցվում էր բնական գազով։ Գազիֆիկացումը և ջեռուցման համակարգի կառուցումը հնարավոր էր եղել իրականացնել Պորտվիժն Հայաստան գազմակերպության և Լճաբի գյուղապետարանի համատեղ ֆինանսավորմամբ։ Դպրոցի մյուս մասնաշենքի դասասենյակները և միջանցքները ջեռուցվում էին փայտով, որը լրացուցիչ դժվարություններ էր ստեղծում դասապրոցեսների կազմակերպման համար։ Այս խնդիրն էլ լուծվեց այս տարի կառավարության հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրների ծրագրով։ Այս ժամանակայով դասարանների ջերմությունը նորմալ չեր ապահովվում, իսկ հիմա բոլոր դասարանները ջերմաստիճանը բարձր է, 17-18 աստիճան, մինչև 20 աստիճան դասարանները տաք են և երեխաների դրանից ելնելով հիվանդություններ չի լինում, բացակայություններ չի լինում։ Վարարանների ժամանակ դասարաններում ավելի շատ ծուխ էր լինում, խանգարվում էին դասապրոցեսները, իսկ հիմա ավելի լավ է, ավելի հաճելի է, նման պահեր չկան դասարաններում և դասերը երբեք չեն ընդհատվում։ Անցած տարիները ջեռուցվում էր վառարաններով, այս տարի արդեն այս համակարգերը տեղադրեցին, անցած տարիների համեմատ նորմալ է։ Դպրոցում կառուցվել է կաթսայատուն, տեղադրվել են ջեռուցման կաթսաներ, դասասենյակներում և միջանցներում ջեռուցման մարտկոցներ։ Այս աշխատանքների համար պետ բյուջեից հատկացվել է 10 միլիոն դրամ։ Ծրագրի պատվիրատուն Գեղարքունիքի մարզպետարանն է, կապալառուն Հայք 41 բազմաշնետիրական ընկերությունը։ Մեր ամբողջ կոլեկտիվի անունից, ես կասեմ բոլոր ծնողների, գյուղի հասարակության անունից, մեր շնորհակալությունն ենք հայտնում մարզպետ Գրիգորյանին նման աջակցության համար և կառավարությանը այդ հրատապ ծրագրով դպրոցում ջեռուցման համակարգ անցկացնելու համար։ Լճաբի միջնակարգ դպրոցում սովորում են 126 աշակերտներ։ Դպրոցի սպորտ դահլիճը վերանորոգվել է ֆրանսիական ԱՅՈ բարեգործական կազմակերպության կողմից, սակայն չունի ջեռուցման համակարգ։ Անմխիթար վիճակում է գտնվում դպրոցի տանիքը, իսկ պատուհանների մի մասը անհրաժեշտ է փոխարինել նորերով։ Դպրոցի տնօրենությունը լիահույս է, որ կառավարությունը հաջորդ հրատապ ծրագրերով կլուծի նաև այս խնդիրները։ Տիգրան Վակիմյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամաօր։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում համացանցային մեկ նորություն։ Չինաստանի Հեբեյ նահանգում համաշխարհային նոր ռեկորդ է գրանցվել 18431 պարող թոշակառուների մասնակցությամբ։ Ուշագրավ միջոցառումը կրել է Կարմիր Պարի Դաշինք անվանումն ու համարվում է աշխարհում միաժամանակ միևնույն պարի ամենամասշտաբային կատարումը։ Ինչպես նշում է The Daily Mail-ը, միանման հակնված թոշակառուները 100 հոգանոց շարքեր կազմած են պարում։ Աղբյուրը մանրամասնում է, որ ի սկզբանե մասնակիցների թիվը եղել է 18472, սակայն Գինեսի գրքի պաշտոնական ներկայացուցիչները որակազրկել են նրանցից 41-ին։ Մարտունու համար 2 հիմնական դպրոցի դահլիճում կայացավ ասմունքի հանրապետական 9-րդ փառատոնը։ Այն անցկացվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի հովանավորության ներքո։ Փառատոնի մարզային փուլում հաղթող ճանաչված 7 աշակերտներն այս տարեվերջին Եղարքունիքի մարզը կներկայացնեն մայրաքաղաքում անցկացվելից եզրափակիչ փուլում։ Նոյեմբերի 7-ին Մարտունու համար 2 հիմնական դպրոցի դահլիճում կայացավ ասմունքի հանրապետական 9-րդ փառատոնը, նվիրված հայ անվանի բանաստեղծներ Վահագն Դավթյանին և Գևորգ Էմինին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի հովանուներքու անցկացվող փառատոնը տարես տարի ընդլայնում է մասնակիցների քանակը։ Եթե առաջին տարում Հայաստանի, Արցախի և Ջավախքի դպրոցներում փառատոն ունեցել էր ընդամենը 3000 մասնակից, ապա 8-րդ տարում այն արդեն ապահովել էր 220,000 մասնակից։ Հայ պոեզիայի ակնառու 2 հանճարներին է նվիրված 9-րդ փառատոնը, պոետներ, որոնց ստեղծագործությունները մշտապես մեր շուրթերին են, մեր սրտերում են և այդպես մենք փոխանցում ենք սերնդե սերում։ Եվ այս ասպուկի փառատոնն է վառ ապացույցն է, որ մենք փորձում ենք
ձեզ փոխանցել, ձեզ հնարավորություն տալ մեկ անգամ ևս ծանոթանալ մեր այդ ամառ պոետների ստեղծագործություններին, որը կարծես թե դասագրից դուրս է եկել և դաշատ ծավալի փաստ է։ Մրցանակային 7 տեղերը տարիքային երկու խմբերում վիճարկում էին տարածքային փուլը հաղթարած 37 դպրոցականներ, ովքեր մեկական բանաստեղծություն էին ներկայացնում Վագն Դավթյանի և Գևորգ Էմինի գրական ժառանգություններից։ Մրցութային գնահատող հանձնաժողովը նախագահում էր Մարիետա Մակարյանը, հանձնաժողովում ընդգրկված էին կինոյի և թատրոնի հայտնի գործիչներ Գուժ Մանուկյանը, Սիլվա Յուզբաշյանը, Հարություն Մովսիսյանը, Անի Քոչարյանը, մանկավարժներ Այդա Ղազարյանը, Վագն Դավթյանի դուստրեր Հասմիկ և Անահիտ Դավթյանները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Տաճատ Վարդապետյանը, Գեղարքունիքի մարզպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, կրթության բաժնի վարիչ Ամբարձում Սաֆարյանը։ Գիրապնիկի մարզը այդ մասնակիցներից ընդգծված ընդունակություններ ունեցող մարզ է և այսօր ինձ ես մենք ականատես եղանք, բայելեցինք և դեռ ընդողությունից։ Ասեմ ձեզ, որ այստեղ հանձով արդում չկա, որովհետև մարդ, հայ երեխա, հայ պարմանի, հայ աղջիկ և տղա, աշակերտ, որ արդեն անգիր սովորում է Վահագն Դավթյան, Գևորգ Էմին, ինքը նշանակում է հաղթանակակիր։ Ինձ համար ուրախալի էր, որ այսքան լավ սովորել են և ընտրություններ լավ բանաստեղծությունների, կասեմ, որովհետև էլի եմ լսել, այնտեղ այդքան ընտրությունը լավ չէր, այստեղ ավելի բարձր էր մակարդակը և շատ լավ արտասանում են, շատ ուրախ եմ, որ երեխաները այսպես այսքան հետաքրքրվել են, գիրք են բացել, գիրք են թերթել, կարդացել են, ընտրել են, մանավանդ, որ դասագրքերում քիչ է ներկայացված Վահագն Դավթյան, ինձ համար շատ ուրախալի էր։ Վարչապետի ուրեմն մտահղացումը իրականացվում է, նրա անմիջական հովանու ներքո մեր երեխաները, մեր զավակները մեծանում են, մտածում են հայեցի, ապրում են հայեցի, և պետք է պահեն ու պահպանը մեր երկիրը, և այս մրցույթը, ասմունքի մրցույթը մեր հանրապետության ամբողջ ողջ տարածքով կարծում եմ մեծագույն մի նախագիծա, որը իրականացնում են մեր մշակութային նախարարությունը, մեր հանրապետական կուսակցությունը, մեր բոլոր ռշալի հայոց զավակները, հետագա մեր ապագան ապահովելու լրջագույն միտումով։ Շնորհակալություն եմ այդում և ողջունում եմ բոլորին։ Հանձնաժողովի գնահատման արդյունքներով 11-ից 14 տարեկանների խմբում առաջին 3 տեղերը գրավեցին Մարտունու թիվ 2 հիմնական դպրոցի աշակերտուհիներ, Օվսանա Պողոսյանը, Անայ Ջամարյանը և Սարուխանի թիվ 1 հիմնական դպրոցի աշակերտուհի Մերի Բունյաթյանը, 15-ից 17 տարեկանային խմբում Մարտունու ավագ դպրոցի աշակերտ Սերյան Սողոյանը, Գեղովիտի թիվ 2 միջնակարգ դպրոցի աշակերտուհի Հայկուշ Վարդանյանը և Տճաշենի միջնակարգ դպրոցի աշակերտուհի Մերի Ղարիբյանը։ Կրծեր մասնակիցներից փառատոնի եզրափակիչ փուլին մասնակցելու իրավունք նվաճեց Մարտունու թիվ 1 հիմնական դպրոցի աշակերտուհի Նարա Ավետիսյանը։ Լրացուցիչ մեկ ուղեգիրը բաժինացավ Կարմիր գյուղի թիվ 1 միջնակարգ դպրոցի աշակերտուհի Շուշան Ջրաղացպանյանին։ Տիգրան Վագիմյան, Ֆելիքս Ղազարյան, Գեղամաօր։ Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։